Սեպտեմբերի 18-ին նշվում է ջրի որակի մոնիթորինգի համաշխարհային օրը։ Աշխարհում գրեթե 1 միլիարդ մարդ չունի խմելու ջրից օգտվելու հնարավորություն, իսկ 2 միլիարդը դրա համար անհրաժեշտ սանիտարական պայմաններ։ Ամեն տարի մինչև 5 տարեկան առնվազն 1 միլիոն երեխա մահանում է անորակ ջրից առաջացած հիվանդություններից, այսինքն 1 երեխա յուրաքանչյուր 20 վայրկյանում, ասված է ՄԱԿ-ի հրապարակած ամենամյա անառողջ ջուր զեկույցում։ Առողջության և շրջակա միջավայրի համար սպառնալիքից աղտոտված ջրի վերածումը մաքուր, անվտանգ և տնտեսապես գրավիչ պաշարի 21-րդ դարում հանգուցային արտահրավերներից մեկն է համաշխարհային մարդկության գոյատևման համար։ Ջրի միջազգային օրը նշվում է 1992 թվականից սկսած։ Ես ինքս խնայողաբար եմ մոտենում այդ հարցին, բայց հայացոր, որ կա լավը, որ կա վատը, ինչ որտեղ ուզում ենք լավատեսորեն մոտենանք, վերագրում ենք երևի եղանակների հետ կապված ինչ որ խնդիրներին, ամեն դեպքում ամեն հարցին մոտենում ենք լավատեսորեն։ Հա, ջրից շատ ենք օգտվում, բայց լավ եղնի, որ մշտական սարքին։ Որակը շատ լավն է, ուրիշ տեղ որ գնում եմ, չեմ կարողանում ուրիշ տեղ ջուր խմել, մեր քոճուրը համեղ է շատ։ Նայած տեղից տեղեր կան, որ ինչ-որ խնդիրներ կան ջրի հետ կապված, բայց հիմնականում ուշադրություն են դարձնում ջրի որակին։ Հայաստան ջուրը շատ համով է։ Չէ, չեմ ասի, որ մաքուր է, կուզեմ ավելի եղնի մաքուր, չեմ ասի, որ մաքուր է, ճիշտ է, լավ է, որ այդպես տոներ կան, նշում են, բայց դենց չի, որ հաստատ մաքուր է, էլի նորմալ չի։ Հա, հաճախակի եմ ջուր ստանում, ջրից օգտվում, հիմնականում երեխեքի համար չենք օգտագործում սովորական ջուր, գնում ենք սովորականների մեջ ավելի կեղմաքրություն չկա, նորմալ չի, հա, երեխեքին չենք թողնում խմեն այդ ջրից։ Վայ, ջրի մասին բաբշե, ջուրը լավ չի, ոչ մատակարարումն է լավ, ոչ մաքրությունն է։ Դժգոհ չեմ, տենց է, լեռնային Հայաստան է կոչվում, ջրերը, որ ամեն ինչը Հայաստանից է դուրս էլ է, թե մաքուր օդը, թե լեռնային ջրերը, բայց Հայաստանում ինքը, ոնց որ Հայաստանը մի հատ կարմիր խնձոր է, բայց ինքը մեջը ворթնած, այդ է հիմա Հայաստանը իր էությամբ։ 2013 թվականը ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիայի կողմից ջրային համագործակցության միջազգային տարի էր հայտարարվել 2010 թվականի դեկտեմբերին։ 2013 թվականին հատուկ օր է նվիրվել ջրի համաշխարհային օրվան և դա կլինի 2013 թվականի մարտի 22-ը։ ՄԱԿ ջուր մեխանիզմը կոչ է հղել ՅՈՒՆԵՍԿՕ-ն գլխավորելու 2013 թվականին ՄԱԿ-ի ջրային համագործակցության միջազգային տարին, մասնավորապես հաշվի առնելով կազմակերպության եզակի բազմաֆունկցիոնալ մոտեցումը, որը միատեղում է բնական և հասարակական գիտությունները, կրթությունը, մշակույթը և հաղորդակցությունը։ Հաշվի առնելով ջրի որպես ունիվերսալ տար բնական հատկանիշները, ՄԱԿ-ի ջրային համագործակցության միջազգային տարին բնականաբար պետք են գրկի և շոշափի այս բոլոր չափումները։ Ժամանակին, որ տան կտրումները չլինի, մեր ջրից լավը չկա։ Տեղեր եղել եմ դրսերում, բայց մեր ջրից լավը չկա։ Ոչինչ, սենց էլ մնա լավ է։ Չէ, մեր թաղամասը շուրջ օրյա է, գոհենք, շատ լավ է մաքուր ջուր։ Ու երևի չթանգացնեն, ավելի լավ կլինի։ Մոտ գրաֆիկով է օրու մեջ, մի օր լրի որ է, հաջորդ օրը միջև ժամը 6-ը մոտավորապես։ Որ քաղաքում աշխատանքներ են տարվում, հույս ունենք, որ իրավարտին կհասցնեն ու ջուր կունենանք լրի որ։ Իհարկե, բոլորս էլ կուզենանք, որ բակերից ազատվենք տան։ Քանի որ խողովակաշարերը բավականին հին են, ինչքան մաքուր ջուր էլ հոսեն այդ խողովակաշարերով, ինձ թվում է որոշ չափով կախտոտվեն ու այն որակը չեն ունենա ինչ-որ ակունքից։ Մեր ջուրն ուրիշ է, ես սիրում եմ իմ հայրենիքը, իմ ջուրը, ով պարտեմ, որ հայ եմ, դրա համար ինչ է, որ հայկական է, ինձ համար լավն է։ Այս միջազգային տարվա նպատակն է բարձրացնել իրազեկության մակարդակն ինչպես համագործակցության մեծացման ներուժի, այնպես էլ ջրային ոլորտի կառավարման հարցում առկա մարտահրավերների վերաբերյալ, հաշվի առնելով ջրի հասանելիության, բաշխման և ջրային ծառայությունների պահանջարկի մեծացումը։ Տարվա ընթացքում հատուկ ուշադրության կառնվեն ջրային համագործակցության հաջող նախաձեռնությունները, կբացահայտվեն ջրային կրթության, ջրային դիվանագիտության, անդրսահմանային ջրային ռեսուրսների կառավարման, ֆինանսավորման հարցում համագործակցության, ազգային միջազգային իրավական դաշտի վերաբերյալ հրատապ հարցերը, ինչպես նաև կպարզվեն առնչությունները հազարամյակի զարգացման նպատակների հետ։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։